Արցախցի ընթերցողի դատին նոր գիրք է ներկայացվել։ Մանասիրական գիտությունների թեկնածու Զարինե Սարաջյանի «Արցախասեր» գիրքը ամբողջությամբ նվիրված է Արցախին ու Արցախցուն։ Հեղինակի համոզմամբ գիրքը ներքին մենախոսություն է անտարբեր աշխարհի հետ, որ ի վերջո մարդկային արժեքները թանկ են ամեն ինչից։ Այս գիրքը իմ սրտի ցավի, իմ սիրո արտահայտությունն է, սիրո Արցախի հանդեպ եւ մեր կորուստներից ունեցած ցավի ծնունդն է։ Այս գիրքը ապացույցն է նաև այն բանի, որ պատերազմից 1 տարի անց Արցախը շարունակում է ապրել։ Արցախցին շարունակում է ապրել Արցախում եւ մեր փոքրիկ երկրամասը պահել, պահպանել հայեցի։ Հեղինակը անկեղծ է, ազնիվ, եւ իր այդ հատկանիշները անցել են բանաստեղծությանը։ Վարդան Հակոբյանի համոզմամբ Զարինե Սարաջյանը խիզախել եւ ընթերցողի սեղանին է դրել Արցախասերը, որը նաեւ աղոթք է։ Տարիների ընթացքում մեր համատեղ աշխատանքից Գրիգոր Մարեգացի համալսարանում եւ ոչ միայն ես զգացել եմ, որ նրա մարդկային նկարագիրը բավականին հոգեհարազատ է ինձ։ Գրքում զետեղված են հեղինակի բանաստեղծություններն ու էսենները։ Արծարծված խնդիրները արդիական են եւ արտացոլում են ժողովրդական պոեզիայի երանգները։ Այսօր քննարկում ենք մի գիրք, որը ոչ միայն Զարինեի հոգու թրթիրներն է, այլ յուրաքանչյուր ընթերցողի հոգու թրթիրն է։ Գրքում զետեղված բանաստեղծություններում եւ էսեններում Զարինեն խտացրել է կարոտը, կորստի ցավը, հույզը, որոնք առանձին նրբանախշերով անցնում են էջից էջ, դառնում սպասում, դառնում ապրում։ Հայրենի բնաշխարի, Արցախի հանդեպ հայրենասիրությամբ ափեափորձված սիրո դրսևորումը գնահատել եւ գրքի մասին իրենց կարծիքն են արտահայտել գրական աշխարհի ներկայացուցիչները, իսկ հեղինակն էլ վստահեցրել է, որ հաջորդ գիրքը չի ուշանա։ Արցախասերը նախ եւ առաջ գաղափարախոսություն եւ հրամայական պետք է լինի այսօր ոչ միայն Արցախում, Հայաստանում ապրող հայերի համար, այլ նաեւ աշխարհասփյուռ հայության համար։ Անի Ավանեսյան, Տիգրան Սարգսյան, Օր լրատվական,